Բարև ձեզ, տնօրեն Ալվարդ Հարությունյան։ Կառուցվել է մանկապարտեզը, ընդհանուր արժեքը 350 միլիոն։ Այսինքն հիմա հունիսի 1-ի դրությամբ ունենանք մանկապարտեզը ներսը կգան։ Հա, այս ճաշարանի բլոկն է։ Ճաշարան ենք գնում։ Միացրած է ջուրը բանը, թե Այո։ չէ։ Մշտական է ջուրը, թե։ Խոհանոցն է։ Արդեն Իսկ հիմա քանի երեխա ունեք, որ պետք է։ 200։ Այդ 200 հերիքի, դեք կտեղավորվեն։ Իսկ բանը Մի հատ էստեղ հանգիստ դահլիճ ունենք։ Երաժշտական պարապմունքների համար է նախատեսված։ Խմբերի թիվ կա, դրանից ավելի Կարող է այս ֆունկցիաների վրա շատ տարածք ենք կորցրել, կարող է ասենք հնարավոր է լիներ 230 կարողություն տարաներ զարգացնել, դա էլի նախագծման խնդիր է, արդեն էլ բան չենք կարող պատկերացրի, այսինքն տարածքը ավելի օպտիմալ բան արվել, այդքան շատ սենց սրահներ, կաբինետներ չլիներ, խմբասենյակ, ասենք մի հատ ավելի լիներ, 30, բայց այս բան նախագծման խնդիր է։ Այս անկեղծ ասեմ, հենց ինչ աչքս առավ միանգամից այս պատշգամբին, որովհետև շատ լավն է։ Սև ապակիով լրիվ նոր ստիլի պատշգամբ, մանավանդ երեխեքին համար։ Ավելի ցածր մասը 15։ Ինչպես եք։ Բարև ձեզ, պարոն վարչապետ։ Մանկապարտեզ գալու են, թե չէ։ Նորից Երևան, անպայման, ախա մեր Երևանի ախտորներն են։ Շատ ուրախ եմ, որ նման մանկապարտեզ ունենք։ Շնորհակալություն, որ մեր հայրենիքում դպրոցներ, մանկապարտեզներ կառուցել եք։ Իմ հարցը, որպես Վանաձորի քաղաքացի, ես ուզում եմ մեր քաղաքը չանտեսվի։ Խնդրում եմ, որպես երրորդ քաղաք, չանտեսեք։ Մեր ժողովուրդը ձեզ սիրում են, ուրախ են ձեզ հյուրընկալելու համար։ Ուղղակի խնդրանքը, ես ընդհանուր եմ ուզում հարցը բարձրացնել։ Իսկ մանկապարտեզի համար շնորհակալություն, որ մեր թաղամասը վերջապես տնակներից շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ։ Նորմալ ժողովրդի կողմից ես շատ գոհ եմ ձեզանից։ Շնորհակալություն։ Ինչքան է կարողությունը։ Մի քիչ բնակավայրից կտրված է, հա։ 2,5 կիլոմետր է, Չէ, մյուս կողմից էլ է։ Տարածք քաղաքի մեջ չէին, էլի սենց տարածք էր։ Ինչքան բնակչություն կա իրականացնում։ Իսկ քանի կիլոմետր է։ Քանի կիլոմետր է իրականացնում։ Այսինքն Հեռվասան գյուղի մանկապարտեզը ինչքան քաղաքից ա հեռու, այնքան էլ գյուղ, լավ, վատ մոդել չի։ Վատ մոդել չի։ Էս շատ կարևոր բան է, որ մենք ասենք մանկապարտեզ, շատ հստակ լինի, թե ինչ նկատի ունենք։ Որ ասենք սպորտ դահլիճ, շատ հստակ կլինի, թե ինչ նկատի ունենք, որովհետև ասենք հիմա դժվար է գալիս այս կետին, որովհետև գնում ենք մի տեղ, տեղ մենք մանկապարտեզը մի բան է, ուրիշ տեղ ուրիշ բան է, մի տեղ սպորտ դահլիճը մի բան է, այն մյուս տեղը մի բան է։ Այսինքն ստանդարտ պետք է լինի, որ Ու եթե նկատեցիք, օրինակ Վանաձորի մանկապարտեզը, դե այս նույն Այո, տես, հա։ Մենք հայ սա մոդուլային կապ չունի, էլի ստանդարտը նույնն է։ Հա, սա ամբողջությամբ կառավարության Այո։ Տեսեք, ինչ լավ վիտրաժ է, շատ սիրում եմ։ Մտածողության ձևավորող սենց նրբությունների վրա է, երեխեքի աշխարհընկալումի վրա է։ Ոչ մի երկրաշարժի դեպքում չի։ Այդ էլ չեմ ասում ամենակարևոր բանը։ Երբեք ոչ մի երկրաշարժի դեպքում չի։ Ինքը Այսինքն կդեֆորմացվի, մաքսիմալ այո, բալային դեֆորմացվի, ճաքի, կարող է բան լինի, բայց երբեք չի։ Էս այդ այստեղ դեռ պիտի անենք, էս Էս բետոնը արված է, մտածածքը այնտեղ դրված է, հեսա որ խոնավությունը դուրս գա, կբերեն։ Բայց հիմա իրատեսորեն երկուշաբթի աշխատելու է։ Շաբթի օրվան սկսում։ Այսինքն աշխատելու է։ Երկուշաբթի օրվան գալու աշխատելու է, երևի 3-4 սկսել։ Ես եմ պարոն վարչապետ։ Ընդ կանգնեք, չթրջվեք։ Ունեք երեխա մանկապարտեզի տարիքի։ Փառք Աստծո։ Հա վերջ ակնհայտ է, որ լավն է, էլի։ Հիմա նաև այս ենթադրում եմ, որ համայնքի բյուջեի մեջ արդեն պահպանման ծախսեր եւ այլն արդեն ամեն տարի պետք է պլանավորվի, ճիշտ է։ Ընդհանրապես մենք մեր բանի կառուցած ստանդարտ Հիմա ասենք կարող ենք շենք Հա, գործակից է, եթե չի համապատասխանում։ Ավելացնում գետախմուտի Որտեւ այդ կարևոր բան է, էլի, որտեւ զգում ես, որ նոր ճամփա, զգում ես, որ ինչ-որ շատ է բան անում, գոնե մարդկանց ասենք նաև, որ տենց խնդիր կա, էլի, այսինքն, որտեւ մարդկանց մոտ կարա հիմա մարդն էլ է, չէ՞, մեր նման ճանապարհի վրայով անցնում է, ինքը տենում է, որ հարթության հետ խնդիր կա, մտածում է, սիստեմի բան է, չի, բայց գոնե իմանան, որ կառավարությունը գիտի, տեղյակ է եւ կոմունիկացիա ենք։ Ես էլ որ անցնում եմ, զգում եմ, որ այն լավագույն բանը չի, մարդիկ էլ կմտածեն, բա այս չէ, կառավարությունը չի տենում սա։ Ընկերությունը թող լավ սարքի, իր ռեպուտացիոն պրոբլեմը, բայց գոնե մարդիկ կիմանան, որ փող է պահվել դրա համար եւ ոչ թե տենց ուղղակի աչք եք փակել մենք այդ պրոբլեմի վրա։ Մենք այս պահին ամբողջ հանրապետությունում 26 չընդունված ճանապարհ ունենք, որի համար վճարումները կեսից ավելի պակաս են կատարել։ Բա ինչ ենք անել այդ ճանապարհների հետ։ Շտկումներ են տալիս, պարոն վարչապետ, որոշ դեպքերում վերին շերտի, եթե այնտեղ որտեղ հարթության հետ կապված հարց է, պարտադրում են շինարարին վերին շերտ Դե հիմա տեղադրել։ իմ ասածն է, նա, տեսեք, 26 ճանապարհ, այդ 26 ճանապարհի վրայով մարդիկ են անցնում, եւ մեկը զգում են, որ այս ճանապարհի հետ ինչ որ մի բան են չի։ Իրանք չգիտեն, ճանապարհը, շինարարությունը ավարտվել է կամ այդ պահին, իրանք չգիտեն։ Իրանք մտածում են, հա, ուրեմն էլի իրար մեջ ինչ որ բան են արել, ծածկադրում։ Դնենք, իրազեկ ենք ակտիվ, թվում է, թե ճանապարհային դեպարտամենտը ակտիվ կոմունիկացիա անող մարմին պետքա չլինի, բայց չէ։ Հիմա որ ծավալը մեծացել է, պետքա ասենք, որ այս ճանապարհները ընդունված չեն, որ մարդը իմանա, հա, այն, որ իր աչքը, որովհետև մարդը բորբոքվելու է իր մեջ դրանից, ասի, հա, եկե, այսքան գործ արել են, իսկ գոնե իմանա, որ պրոցես կա, կամ գոնե իմանա, որ դրա գինը պակաս է վճարվել եւ այլն եւ այլն։ Այս կարևոր նորություններ են, որ մենք բան չենք անում, հաշվի չենք առնում, բայց ինձ համար օրինակ կարևոր է։ Պարոն վարչապետ, հիմա սրա որակի հսկողություններ են կատարում, կարողանում սարքել իրականացնել։ Շատ լավ, քանի կիլոմետր է։ 11,8 Այսինքն ընդունել ենք նորմալ, թե Դեռևս չենք ընդունել։ Դեռևս չենք ընդունել։ Իսկ ինչ կարգի պրոբլեմներ կան։ Երթևեկամասի հետ որպես այդպիսի պրոբլեմներ չկան։ Ճանապարհն է սպասարկման մեջ է, երաշխիքային։ Ծրագրի արժեքը շուրջ 3 միլիարդ։ Սա սառը վերամշակման է իրականացվել, Մենք ինչ որ մի ձևով հետագայում այդ բանն էլ պիտի իմանանք, էլի երթևեկության ինտենսիվության չափը, որովհետև առանց դրա էլ չենք կարողանում ճիշտ կերպ անտեղ վերջը շինարարության մեջ է պրոբլեմը, թե երթևեկության մեջ է, որտեղ գնում ենք իջած է, կամ ինչ որ մի բան են չի, հիմա այդ փաստարկը բոլոր տեղերը կարող բերեն, ասեն երթևեկության ինտենսիվությունը ուրիշ է, բայց հիմա չենք կարողանում դրա հետ կապված հետագայում Ինչ այլևս մենք կշեռքով ենք նայում, դա լավ բան է նաև ճանապարհները պլանավորելու առումով, որովհետև մեկ է մեր երթևեկության ինտենսիվության հաշվարկը, ինտենսիվությունը ընդհանուր առմամբ և մեքենաների թիվը և իրանց ընդհանուր քաշը, որպեսզի մենք ճանապարհը երբ որ պլանավորում ենք, հիմնանորոգենք, այդտեղ էլ նախագծողն էլ իմանա, կառուցողն էլ իմանա, իմանանք ինչ ենք գործ որ ճիշտ ու ինչ որ աճեր էլ առաջիկայի աճի կոեֆիցիենտի մեջ լինեն, որ այդ տրամաբանության մեջ։ Եվ սա մեր այն ռուսվածքներից է, որ Գոնե շատ կլինենք, երբ որ փոխվի, նորը արագ դնենք։ Բնականաբար այդ հարցերին շատ կնայեն։ Հետո Տիկին Անդրեասյան, իսկականից այս շատ կարևոր է, որ մենք աշակերտների հետ հարցումային աշխատանք տանենք, էլի։ Ընդհանուր նրանից ասենք կարող է երեխեքը փոխվել է, հարմար է, հարմար չի։ Կարա աննշան բաներ փոխելու արդյունքում դա լրիվ այլ որակի միջավայր ստանանք։ Ստեղ էլ պետք է ուշադրել։ Երբ որ ասում ենք բասկետբոլի մարզասրահ, ինքը արդեն պիտի տակը իրան լցվի ամեն ինչ։ Զրոյից բասկետբոլի մարզասրահ ստեղծելու անհրաժեշտություն չունի։ Հայտնի է մարդկության, թե բասկետբոլի սրահ շատ շատ լավ, դե շնորհակալ։ Երկրորդ հարկում դասահարվում, առաջի հարկում վերանորոգվում։ Հիմա սա հանգույցները փոխվել է, դռները փոխված է որոշ տեղերում, հարկարման Արդեն փոխվել է։ Այո։ Դեռ հատակը չենք փոխել, նույնի պես կանենք, կփոխենք այս պակետը կհանենք, իրան մի քիչ կբարձրացնենք, դու բանացած Իսկ կարող է Դե հիմա պարոն Խաչատրյան, բանի հետ մարզադահլիճի հետ նորոգելուց հետո կարանք վստահ մեր բանի տողի մեջ գրենք, էլի, Դեպս որ ենք անում, պարոն վարչապետ, սա 5-ից մեկն է, որը մարզադահլիճը կա, Հստակ կառուցված, վերակառուցում։ դպրոցն էլ նորոգելի է։ Ժողովուրդ ջան, բարև։ Շատ եք նիհարել։ Նիհարելը, երբ որ մարդ նիհարում է, այդ լավ է, ոչ թե Հա։ Եթե Մենք խոսում ենք ամբողջ Սանկտ Պետերբուրգից տնական ավանի բնակիչների կողմից։ Նույն տնական ավանի։ Այո, ես հեղափոխությունից հետո YouTube-ում ասում եմ, ես բնակարան պետք է ունենամ։ Պարոն Ղազարյան, դուք գալու եք տնական ավան, տեսեք։ Ես ձեզ մի բան ասեմ։ Տեսեք, հեղափոխության իմաստն ու նպատակը երբեք այն չի եղել, որ մարդկանց տներ բաժանի։ Հեղափոխության նպատակն եղել է այն, որ մարդկանց աջակցի, օգնի, դրդի, դնի վիճակի մեջ, որ մարդիկ իրանց աշխատեն, վաստակեն, պետության հարկերը վճարեն եւ իրանք իրանց համար բնակարան ձեռք բերեն։ Ես նոր էլ որ մտա, ասում էի, ես այդ մարդկանց հետ խոսակցության տպավորության տակ ճանապարհին մտածում էի, բա մենք այդ մարդկանց համար ամենաճիշտ ձևը ինչը կլներ, ամենաճիշտ ձևը, ասում եմ, կլներ, որ մենք այդ մարդկանց երեխեքի, այս երեխեքի համար նորմալ կրթություն կարենանք ապահովենք, որ այս երեխեքը մեծանան, իրանց աշխատանքով վաստակեն, իրանց տունը առնեն։ Վասցի իհարկե սա բան շատ լավատեսական չի հնչում այն մարդկանց համար, ովքեր արդեն 40, 50, 60, 70 տարեկան են, բայց հիմա եթե մենք այդ բանաձևի սկզբանե դրած լինեին, ձեզնից շատերը եւ կամ ձեր երեխեքը արդեն տուն առած կլինեն, ես։